Հայ-վրացական ավանդական բարեկամության վերահաստատումը, հին հարևանների բարձր մակարդակով հերթական հանդիպումը, նախագահ Սարգսյանի պաշտոնական այցը Վրաստան։ Քաղաքականապես հաջողված, մարտավարորեն մտածված հայկական պատվիրակության ապշերոնյան վոյաժը կամ ինչն էր այդպես կատաղեցրել ՆԱՏՕ-ի սեմինարի մասնակիցներին հյուրընկալած ադրբեջանցիներին։ Խորհրդավոր ուճկում մարտական գործողության հաջողության գաղտնիքը, ադրբեջանական կողմի համակերպված լրությունն ու հայկական բարելավված դիրքերի ռազմավարական ազդեցությունը։ Ուգնային հարվածների մեղմացում, արագաչ հապերից քշվածների համար, նորամուծություններ երթևեկության կարգավորման ոլորտում, խախտումների համար սահմանված նոր սակագինը հաշվարկվելու է 1 կիլոմետրը 1000 դրամ փոխարժեքով։ Օրենքում նախատեսված էր 10,000 դրամի չափի տուգան։ Այսօր նմանատիպ խախտման համար իրավախախտ վարորդները կպատժվեն 1000 դրամի չափով։ Հայաստանյան եկեղեցների երհաշագործ ազդեցության և հավատի զորությամբ իրականություն դարձած երազանքների մասին, հիվանդների խորհրդավոր ապաքինման գաղտնիքը։ Կան մարդիկ, ովքեր որ իրապես կենդանի հրաշքներ են տեսնում, սակայն չեն հավատում, որ դա Աստծո պարգև է։ Սողունների համառային ակտիվացման դրդապատճառը մտահոգիչ վիճակագրություն։ Մասնագետները խորհուրդ են տալիս հնարավորինս խուսափել օձերի հետ արճակատումից, մի քանի խորհուրդ սողացող անկոչ հյուրերին այգիներից վռնդելու մասին։ Դիտեք հունիսի 22-ին 20:00-ին ժամը Կիրակնորիայի եթերում։